Համաձայն եք Արսեն Թորոսյանի հետ, որ եթե Հայաստանը դատապարտի Արցախում եկեղեցիների ոչնչացումը, դրանով կոնֆլիկտը կսրի։ Ոչ մի բանի հետ համաձայն չեմ։ Դրանց հետ Անշուշտ համաձայն չեմ, որ եկեղեցին թալաբարդեն ու գետին կանցեն, ինչպես համաձայն պետք է լինենք։ Շատ ցավալի է, բայց ինչ պետք է անենք։ Բայց համաձայն եք այդ մտքեդ, որ եթե դատապարտենք, դա կոնֆլիկտը կսրենք։ Եթե թալաբարդվի, լավ գլար, եթե թալաբարդվի, լավ գլար, բայց ոչ մեկ իրացանի չի լսել, ոչ բիդներ, ոչ ես, մեր բոլոր ես մուսակստուներ, եթե մեկ չեն գնա, ոչ մի բան ունենք։ Չեմ կարող ուրիշ բան ասել, ինչ են, շատ ցավալի է, հագարակ, որ ես փուն Հայաստանցի չեմ, բայց դե այդ չափը գիտեմ անել։ Չգիտեմ։ Այդ մտքեդ համաձայն եք։ Այդ ասողը մի հատ էշի մեկն է, ես էլ կանեմ դամեր լուծեմ, Արսեն Թորոսյանը չես ասեմ։ Դատապարտի լսել իրանքը։ Կսրի, չէ, մարդը իրանք ունի, իր վճիրը, իր կարծիքը հայտնելու, ինչի պտի սրի։ Ինչու՞ չի դատապարտում։ Չեմ կարող ասեմ, իրանց տեղը չեմ կարող պատասխանել։ Համաձայն եք Արսեն Թորոսյանի հետ, որ եթե Հայաստանը դատապարտի Արցախում եկեղեցիների ոչնչացումը, դրանով կոնֆլիկտը կսրի։ Դա մենակ վախկոտ մարդու կարծիք կարա լինի, եթե մարդն իր էությամբ ուժեղ լինի, հատկապես իշխանավորը, որ այսօր ինքն է հանդիսանում, նման արտահայտություն պիտի չանի։ Ուրեմն ինչ վախեր ունեն, ինչ աղետալի, չգիտեմ, իրադարձություններ են մեզ սպասում, որ ինքը հիմա նման հայտարարություն է անում, չգիտեմ, անհեթեթություն։ Չեմ կարող ասեմ։ Այդ մտքեդ համաձայն եք։ Չէ։ Իսկ հետո ո՞ա։ Սոցիալ նախարար Արսեն Թորոսյան կգական։ Չգիտեմ։ Արսեն Թորոսյանը այդ կան խելք ունի, որ ասեմ։ Արսեն Թորոսյանի հետ ոնց կարելի է համաձայն լինել։ Այդ մարդը լավ չեմ ուզում խոսալ։ Ինչու՞ նման բան ասում, ինչու՞ չեն դատապարտում եկեղեցիների ոչնչացումը մշակույթի։ Իրանց մտածելակերպն է, իրանց ոճն է, ինչ ասեմ, մեր կառավարության իսկական դրսևորումն է, դժբախտաբար։ Համաձայն եմ։ Այդ մտքեդ համաձայն եք։ Ինչ են նման բան ասում, ինչու՞ չեն դատապարտում եկեղեցիների ոչնչացումը։ Դե հիմա իրանք իրանցով ինչ ուզում են, այն անում են։ Իրանք են, տերը իրանք են։ Մենք ընդհանրապես մարդիկ ենք։ Համաձայն եք Արսեն Թորոսյանի հետ, որ եթե Հայաստանը դատապարտի Արցախում եկեղեցիների ոչնչացումը, դրանով կոնֆլիկտը կսրի։ Կլինի չպատասխանատու ու ես դեմ եմ այս իշխանություններին։ Իրանց յուրաքանչյուր արարք ինձ հունից հանում է։ Ուղղակի ես շատ հայրենասեր եմ, սիրում եմ իմ հայրենիքը, նվիրված եմ իմ հայրենիքին, ես ինքս կռված էի, դուստր եմ, զոհված էի, կին եմ, ոնց ասեմ, ամբողջ կյանքս նվիրել եմ Հայաստանին ու հիմա իմ համար շատ ցավոտ է այդ թեման, ահավոր ցավոտ է։ Ես ուղղակի մտածում եմ, որ յուրաքանչյուր հայ այսօր պարտավոր է կանգնի ոչ թե ինչ-որ մեկի կողքին, տվյալ դեպքում կառավարության, այլ հայրենիքի կողքին, որովհետև հայրենիքը իրանց օջախն է, մեր բոլորի օրանն է։ Առանց հայրենիքի մենք ոչ ոք ենք, Ազիզ ջան, չկանք մենք առանց հայրենիքի։ Դա միակ ճշտությունն է, միակ սրբությունն է, որը պետք է կարողանանք պարուրել, բարուրել, սիրել, փայփայել։ Չգիտեմ, ես ինձ մեծ ցավ է պատճառում, որ դեռ այսքանից հետո, մեծ հաշվով պատերազմից հետո, մեր զոհված այս զավակներից հետո, ցավալի է, որ դեռ ժողովրդի ինչ-որ զանգված, ինքնապաշտությամբ զբաղված, տենց ասեմ, չգիտեմ, ուրիշ ինչ ձև կարող եմ պատասխանել, ես ուղղակի այդ մարդկանց չեմ ուզում ճանաչել, հայ, որպես հայ, իրանց ասելը էդի, չգիտեմ, ինձ համար հավասարան մահապատժի, որտև հայը դա սրբություն է, հայը աշխարհի ամենամեծ, ամենազորեղ, ամենախելացի ազգն է եղել մինչ 20 թիվը։ 18-ը որոշնու բոլորս ասենք ոգևորված էինք, որ պետք է փոխենք մեր հայրենիքը նորից կայանա եւ այլը,
բայց այդ 2 տարին բավական էր, որ այն մարդիկ, ովքեր ասենք դուրս էին եկել փողոց, գիտեք, ասենք նրանցից մեկն էլ ես եմ եղել։ Ես ինչ որ դուրս եմ եկել ինչ որ մեկի համար, ոչ։ Ես դուրս եմ եկել էլի իմ հայրենիքի համար։ Դուրս եմ եկել իմ զավակների համար, որ ապրեն ավելի գեղեցիկ, ավելի հզոր, ավելի ոնց որ ճանաչված երկրում, բայց քանի որ 20 թվից այս կողմ արդեն տեսնում եմ ինչա կատարվում, այդ 20 թիվը ես մինչև հիմա չեմ կարողանում ասեմ մարսենք, տենց ասեմ, կոպիտ ասեմ, որովհետև ես բառից բուն իմաստով անկողին ընկա։ Այդ զավակները, որ ես տեսնում եմ եռաբլուրում պարկած, դա իմ ամբողջ մարմինը ցնցում է։ Ես դա չեմ կարողանում պատկերացնել։ Ես չգիտեմ մնացածը ոնց, բայց ես վերապրում եմ 90-ից մինչև այսօրը ինչ կատարվել է իմ հետ, իմ ընտանիքի հետ։ Դա շատ ցավալի է, շատ։ Ուղղակի ուզում եմ հիմա հայս իրոք արթնացնի իր ամենայն քնած բջիջը, անի ճիշտ ընտրություն, որը կապահովի իրանց երեխաների ապագան, մեր հայրենիքի ապագան, որովհետև դա շատ կարևոր քայլ է, որ պետքա բոլորս գնանք ամսի 7-ին։ Խելացի ընտրություն պետք է անենք, ոչ թե մտածենք ստամոքսի մասին, գրպանի մասին, այսօր ինձ լավ է, ես աշխատանք ունեմ, մնացածը ոնց չէ, տենց չի։ Մենք պետք է մտածենք բոլորի մասին, որովհետև մենք բոլորս մեկ ընտանիք ենք։ Չկա, ասենք ինչ-որ Ղարաբաղցի, չկա երևանցի, չկա լենինականցի, չկա գյումրեցի, կոպիտ ասած էլի ուղեցի լենինական բառը, կիրովականցի, կա մենակ հայ։ Աշխարհի ործերում է լինի, հայը դա հայ է։ Մենք բոլորս իրար սերտորեն կապված ենք։ Մեր գենը երբեք ոչ մի ձևի, ոչ մի առումներով չպետք է պղծենք, չպետք է ուրանանք այն ինչ որ 15 թվին կատարվեց, այն ինչ որ ասենք մեր Արցախը դատարկվեց, ընդհանրապես պետք է չմոռանանք։ Շատ կներեք իմ այս երկար զրույցի համար, ուղղակի ես չգիտեմ ոնց իմ հույզերը արտահայտեմ։ Ես ուզում եի մանրամասնել, որ մեր ժողովուրդը հասկանա։ Ես գիտեմ, շատերը ասենք տակը ինչ որ ավելով բաներ կգրեն, ես ժողովուրդ ջան, թարգեք։ Ով ուզում է գա, ինչ ուզում է լինի, մեկը ձեր տանջանքը էլի ձեզ է մնում, ձեր օջախը ձեզ է մնում, ձեր զավակը ձեզ է մնում։ Ուղղակի եկեք խելացի ընտրություն անենք, որ այդ մնացյալը ապրեն ավելի, ասենք, անվտանգ, ավելի գեղեցիկ, ավելի ամուր եւ հզոր երկրում։ Այդքան մի բան։ Ես սիրում եմ իմ հայրենիքը ու ոչ մի ձև չեմ ուզում իմ հայրենիքից հեռանալ։ Ոչ մի ձև, ոչ մի պարագայում։